Իդեալ համակարգը 27 տարեկան է։ Կատարեք շահավետ գնումներ եւ յուրաքանչյուր 100 000 դրամ կնման դիմաց ստացեք քաղաքացիական կտրոն 27 ուղեգրերից մեկը շահելու հնարավորությամբ։ Եկամուտների հաշվառման եւ գանձման վարչությանը հանձնարարական համար 106 զեկուցել վարչական շրջանների եւ քաղաքապետարանի համապատասխան վարչությունների սեփական եկամուտների եւ քաղաքապետարանի ծախսերին ամրագրվող եկամուտների հավաքագրման գործընթացների մասին։ Պարոն քաղաքապետ, ձեզ են ներկայացում Երևան քաղաքի սեփական եկամուտների 2024 թվականի առաջի կիսամյակի պլանային առաջադրանքների վերաբերյալ ցուցանիշները։ Պլանավորված 31 միլիարդ 488 միլիոն 586,900 դրամ սեփական եկամուտներից փաստացի հավաքագրվել է 29 միլիարդ 568 միլիոն 177,000, կատարողականը կազմել է 93.9%, թերակատարումը հիմնականում պայմանավորված է տեղական վճարների, մասնավորապես ճարտարապետահատակագծային առաջադրանքի եւ նախագծի համաձայնեցման եկամտատեսակների առավել ցածր ցուցանիշներով, որոնք հիմնականում պայմանավորված են Երևան քաղաքի ավականու կողմից սահմանված արտոնություններով։ Այնուամենայնիվ միևնույն ժամանակ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ցուցանիշը գերակատարվել է 11 միլիարդ 200 միլիոն դրամով։ Շնորհակալություն։ Իհարկե, սեփական եկամուտների աճը մեր կարևորագույն խնդիրներից մեկն է, որովհետև Երևանի քաղաքապետարանը հաշվի առնելով այն ծավալի ծրագրերը եւ միջոցառումները, որ որոշել է իրականացնել, շատ կարևոր է, որ կարողանա այդ ֆինանսավորումը հայթայթի, եւ անկախ նրանից, թե որ տողերով են, ես կարծում եմ մեծ շփոթ քննարկում պետք է ունենանք ձեզ հետ, վարչական շրջանների հետ, պարոն Արևշյանցյան, որպեսզի հասկանանք այն կետերը, որտեղ որ մեր աշխատանքը ավելի արդյունավետ կարող ենք դարձնել հավաքագրման տեսանկյունից, որովհետեւ այնուամենայնիվ, անկախ նրանից, որ մենք որոշակի արտոնություններ սահմանել ենք հավաքանով, ես կարծում եմ, որ բոլոր նախանշված ծրագրերին համահունչ մեր եկամուտները մենք պետք է ապահովենք, եւ հետեւապես մեր խնդիրն է 93.9%-ը բարձրացնել այս ցուցանիշը, եւ հաշվի առնելով, որ կան որոշակի ռիսկեր նաեւ այդ վճարների հավաքագրման, հետագա հավաքագրման հետ կապված, պետք է հասկանանք ինչպես են կառավարում այդ իրավիճակը։ Ես պետք է խնդրեմ ձեզ հնարավորինս դուրս բերել այն տողերը, որտեղ որ ունենք հավելյալ վարչարարության հնարավորություն ձեզ, եւ այդ վարչարարության վերաբերյալ կունենանք համապատասխան քննարկում։